Ասինի փոքր։ Հայ ազգային ազատագրական շարժման հենց սկզբից, որի ալիքները ոչ միայն Հայաստանում, այլև Արցախում սկսեցին 88-ի վերջում և բոլոր երիտասարդ, ահել թե ջահել, բոլորը նպատակադրված ցանկանում էին Արցախը տեսնել Հայաստանի կազմում։ Եվ հիմնական ուշադրությունը սկզբում, որը խապուսիկ էր, հավատում էին, որ Կոնկուսը, Մոսկվան, ինչ-որ ճանապարհներ կձեռնարկեն, ինչ-որ միջոցներ, որպեսզի խաղա պայմաններում այդ հարցը լուծվի, սակայն մեր դարավոր թշնամինը այլև այլ խարդախությունների հետ միասին նաև կազմակերպեց մարդատյաց, հայատյաց իր վաղեմի քաղաքականությունը և սկսվեցին ջարդերը Սումգայիթ, Բաքու, Կիրաբադ և այլ հայաշատ տարածաշրջաններ։ Եվ այդ թվում նաև մենք մեր Արկաջ գյուղի, որ թուրքերը Էրկեջեին անվանում, Արկաջ գյուղի զավակները մեր Վանիկի գլխավորությամբ կազմակերպեցին գաղտնի կերպով ճոկատ, որի կազմում ստուզում 10-12 հոգի էին, բայց հետագայում արդեն Երևանից իմ եղբայրներիս և այլ երկրցիների, շահումյանցիների օգնությամբ Շահումյանում կազմակերպվեց բավականին հզոր մի ուժ, որը կարողացավ ամբողջ 4 տարի դիմագրավել այդ թշնամիներին, նույնիսկ շատ դեպքերում մերոնք հաղթանակով էին դուրս գալիս, և սակայն առանց զոհի հնարավոր չէր։ Այսօր էլ, հա՞, այսօր էլ իրավիճակը Ղարաբաղում լարված է, նորից պատերազմական իրավիճակ է։ Ներկա իրավիճակը կարծես թե կրկնությունն է այն հնի, սակայն մեր հարկ Աստծո, մեր երիտասարդներին, որոնք մեր են 90-ականների հերոս տղաների, որոնց արյան գնի, կյանքի գնում, կարողացան Արցախը ազատել, ազատագրել թուրքերից, այսօր էլ մեր երիտասարդները կարողանում են և տվյալներով համոզվում ենք, որ իրոք հերոս տղաներ են, որ կարողացան թուրքի մռութը և երրորդ, չորրորդ անգամ իրենց ջարդել։ Եվ համոզված ենք, որ համոզված և շատ համոզված ենք, որ մեր երկրապահների այն առնած դիրքը, որ հենց անմիջապես առաջին օրվանից բոլորը համախմբվեցին և ովքեր որ առողջությունում էին, կարողացան անմիջապես հասնել Արցախ և մեր դիրքապահներին ժանդակել ու թիկունք հանդիսանալ։ Սակայն այսօր ամենակարևորը, որ պետք է ժողովուրդը բարձրաձայնի և միշտ և չլրի, մինչև չհասնի իր նպատակին, այսինքն կառավարությանը ստիպի են, որպեսզի բանակի հարցում ոչ մի շորթում կամ չարաշահում տեղի չունենա, հատկապես բանակի հարցում։ Սպառազինության հետ կապված խնդիրներ ունենք, այն տարիներին ինչպես էր իրավիճակը։ Այն տարիներին սպառազինություն չկար, ով որտեղից մի որսորդական հրացան, մի հին մոսին, մի հին տարբեր տեսակի նագան և այլ զենքերով կարողացան կազմակերպել են սկզբնական, ասենք 80-90 թվականի վերջում նոր մենք հաջողացրել ենք ունենալ որոշակի ինքնաձիգներ, ավտոմատներ, տարբեր տեսակի զենքեր, սակայն սա էլ, որ արդեն գաղտնիք չի, վաղոց գիտեմ, որ դեռ 75 թվականին
եղբայրս, մենք ոչ եղբայր ենք, Սողոմոնը չկա, Աստված հոգին լուսավորի, Վանիկը, որ 90 թվականի հունվարի 12-ին Թոդալ թուրքի գյուղի կողմից հարձակվել էին Մանաշիլի վրա, այդ ժամանակ բացահայտվեց մեր ինքնաձիգ ավտոմատը, որ 75 թվականից մեր տանը գտնվում էր։ Մեր եղբայրները նույնիսկ 3 հոգի ենք իմացել, մյուսները ոչ մեկը չեն իմացել։ Եվ հասնում է այդ ավտոմատ զենքով արդեն պաշտպանում է գյուղը, Մանաշիլ գյուղը այնքան ժամանակ, մինչև Ղարաբաղի Ստեփանակերտից ուղաթիռով մեր մեզ օգնություն են խաղապահ տղաներից հասնում են և ընդեղ ստարշ հավաք լեյցենանտ։ Ձեռագիրը կարծես թե չի փոխվել, հա, նորից խաղաղ բնակության վրա են հարձակվում, գյուղերն են հետակոծվում։ Դրանց թուրքի ձեռագիրը երբեք չի փոխվել, դա հայոց ճակատագիրն է, որ իր հարևանը մշտապես այդպես հայատյաց ու մարդակեր ցեղատեսակ են, դրանք փոփոխվելու